Arpin. İnç içeri gariz. İnç içeri anı. Խոանը ծում էի, ջորեիք մի։ Ապրես։ Ես կարծում եմ վաղ արդեն ավրել ակլում։ Կարերը կկանդեն, հետո էլ կգնենք պապայիտ մոտ։ Եթե ես համոզվեմ, որ դու այդ լակոտի հետ ես հանդիպել, Արնոյին կասեմ։ Ինչ? Ու թքած ունեմ հետևանքների վրա։ Ինձ միևնույն է, ինչ կանի։ Եթե ես չեմ կարողանում քեզ հեռու պահել այդ լակոտից, ուրեմն Արնոն ամեն ինչ կանի դրա համար։ Ու շատ վատ ավարտ կունենա այդ ամեն ինչը։ Դու ինձ հասկացա՞ր։ Ինչի՞ չես խոսում։ Չես լսում։ Լսում եմ։ Դե ու լսում ես, որ խոսում եմ, ուրեմն ինձ նայ։ Արի պարկի։ Պարկի քնի, վաղ արդեն ամեն ինչ ավելի լավ կլինի։ Դու դեռ վախենում ես, Արփի։ Ես ինչքան էլ ջղայնացած լինեմ, մեկա դու իմն ես։ Ու ես ուզում եմ, որ դիմ կողքին ոչ մի բանից չվախենաս։ Ես կվերացնեմ այն բոլոր մարդկանց, ովքեր կխանգարեն մեզ ապրել, ինձ ապրել, իմ ուզած ձևով։ Ես կվերացնեմ այն բոլորին քո կյանքից, իմ կյանքից, ովքեր կխանգարեն մեզ ապրել։ Ես չեմ թողնում, ու չկա մեկը, որ ինձ ու քեզ խանգարի իրարակ լինել։ Հասկացա՞ր։ Եթե ես չեմ կարողանում քեզ հեռու պահել այդ լակոտից, ուրեմն Արնոն ամեն ինչ կանի դրա համար։ Թքած ունեմ հետևանքների վրա։ Ինձ միևնույն է, ինչ կանի։ Արմոն որտեղ է։ Գերասենյակում է։ Գնամ մոտը։ Հա, Արամ ջան, հետը մի քիչ զգուշ խոսա։ Չնեղվի էլի բոլիս, դա։ Գիտեմ, դա։
Խանգարեցի։ Չէ, նստի։ Ոնց ես։ Դրա մարդի չէ, որ եկել ես։ Արմո, եկել եմ, որ իմանամ ոնց ես։ Ինչ ես անում։ Չգիտես ինչ եմ անում։ Սաղորն է սանտերի վրա նստած, ինչ պիտի անեմ։ Ազիվ սենյակից սենյակ եմ գնում։ Արի դուրս գնք։ Արի գնանք իրար հետ մի տեղ նստենք։ Չեմ ուզում, արա։ Գիտես Արմո, դու ես քեզ փակել տանը։ Դու ես քո համար որոշել, որ կարաս մենակ սենյակից սենյակ տեղափոխվես։ Բայց այդ տենց չի։ Արա։ Չես հասկանում, ես ինձ վատ եմ զգում։ Չէ, չեմ հասկանում։ Դե ինչի պիտի հասկանաս։ Դու ամեն անգամ տեղաշարժվելուց ոչ մեկին չես խնդրում, որ քեզ տեղափոխեն ստեղ կամ այնտեղ։ Արմո, գիտես, եթե ես ինչ-որ մեկին ստիպված լինեի խնդրել, այդ մարդը դու կլինեիր։ Գիտես, խի։ Որովհետև ես գիտեմ, որ դու ինձ կօգնես, որ չես ձանձրանա ու չես օգնի ամբողջովին իմ հետ լինելուց։ Որովհետև աղբեր ես ես։ Լավ չի, որ դու տենց չես մտածում։ Չէ, բայց Արնուն ասեց, որ գալու են։ Վատն է դա, որ Արնուն ասեց, էլի։ Մարջիկարում իրա քրոջ հետ հանգիստ խոսա։ Երբ զանգում եմ, Արնուն ա վեկալում։ Ոչինչ։ Կգա կխոսեք։ Դու էլի պաշտպանում ես, չէ՞, մամ։ Չեմ պաշտպանում։ Ուղղակի հասկանում եմ Արնոյին։ Քույրը իրեն այնպես չի պահում, որ Արնուն հանգիստ լինի։ Ինչ արել, մամ, այդ ո՞նց ա պահում։ Դու շատ լավ գիտես, ես ինչ նկատի ունեմ։ Այնպես որ արի գնանք վերև, հանգիստ սպասենք։ Ես թվում եմ համար ամեն ինչ նորմալ է, հա, հեշտային ու տանին ինչ։ Ես թվում եմ ես երկու տարեկան երեխա եմ ու կապրիզ եմ անում, հա։ Չէ, Արմո, ես շատ լավ հասկանում եմ, որ քո համար դժվար է, բայց անկախ նրանից, որ դու նստած ես սրա վրա, դու քեզ չպետք է խանգարի ապրել։ Ես ուզում եմ, որ դուրս գաս տանից, դուրս գաս սենյակից հետ, շփվես։ Ու դու ո՞նց ես պատկերացնում։ Շատ լավ։ Արամ, դու ինչ ուզում էիր ասել, որ ես չեմ նստած, դրա համար էլ սենց հեշտ եմ խոսում։ Չէ, Արմո, երբ որ ես Սոչիում էի, մի մարդու հետ էի ծանոթացել, ով ծնվել ժամանակվանից քայլելու խնդիր ուներ, բայց այդ իրեն չէր խանգարում, որ ինքը ապրեր։ Այդ իրեն չխանգարեց, որ ինքը դառնա մեծ ընկերության տնօրեն, ընտանիք կազմեց, որովհետև այդ մարդը ապրում է։ Ամողջ խնդիրը գիտես ինչու՞մ է, որ դու չես ուզում, հասկանում ես, դու ուղղակի չես ուզում, բայց ես ուզում եմ, որ ինչ-որ մի մասնագիտություն սովորես, էլի եմ կրկնում, դուրս գաս տանից, շփվես, մենակ ասա, ես ամեն հարցում կանգնացեմ քո կողքին։ Ինչի՞ չես խոսում։ Ամեն դեպքում մտածի ասած մեր մասին։ Ես որ ուշ ժամի եմ զանգում։ Չէ, Աննա, ոչինչ։
Թո բան չի եղել։ Չի արան, ուղակի անհանգիստ եմ, ուզում եմ, որ ամեն ինչ ճիշտ անեք, Արփի համար շատ եմ անհանգստանում։ Ես հասկանում եմ, Աննա, որ դու մտածում ես Արփիի մասին, բայց հանգիստ եղի։ Արամ, դու Արնոյին լավ չես ճանաչում, իր համար կապ չունի դուք որ երկրում եք, ինքը ձեզ երկուսի դեր կգտնի։ Դու մի մտածի, եթե ես պատասխանատվությունը վերցրել եմ իմ վրա, ուրեմն ամեն ինչ նենց կանեմ, որ լավ լինի։ Լավ, Արամ։ Աննա, դու վաղ իմ զանգին սպասի, Արփին կգա քո մոտ, հետո ես կգամ իրան կտանում ավելի ապահով տեղ, որովհետև ես էլ գիտեմ, որ առաջինը իրան քեզ մոտ եմ փնտրելու, կտանեմ ավելի ապահով տեղ, իսկ երեկոյան կթռնենք։ Լավ, լավ, Արամ։ Լավ։ Կարո՞ղ ենք խոսանք։ Այո, իհարկե։ Արամ, ես մի աղջիկա հետ եմ ծանոթացել, ես մի հինգ ամիս արդեն գրվում ենք, բայց դե ինքը չգիտի, որ ես վիճակում եմ, էլի։ Արմո, լսի։ Չէ, բան մի ասի, Արամ, գիտեմ ինչ ես ասելու։ Լավ, ասա, ինչ ես ուզում, որ անեմ։ Ես մի ամիսա ուզում եմ, որ հանդիպենք, ու ունենց ա ստացվում, որ ես չեմ ուզում հանդիպեմ։ Ուղի, հանդիպի, եթե այսքան խոսել եք։ Հա, զանգել խոսացել եմ հետը։ Առավել ևս։ Ես էլ եմ հասկանում, որ ես ամեն ինչը չի կարա սենց էլ շարունակվի, կամ պիտի հանդիպենք, կամ էլ… Ոնց ուզես, Արմո, բայց եթե հանդիպես, տենց ավելի ճիշտ կլինի։ Կօգնես։ Անպայման։ Հենց վաղն էլ պայմանավորվի ու հանդիպի, կորոշենք, թե ինչ ես հագնելու, ու ես անձամբ քեզ կտանեմ։ Այսինքն էլ կժպտաս վաղը։ Հե, ինչ որ բան ա եղել, որ ես տեղյակ չեմ։ Հա, եղել ա բան, բայց քեզ Արմոն կպատմի, ես գործ ունեմ, մի ժամով պետք ա դուրս գամ։ Գնա, գնա, Արամ ջան։ Մտքիդ մեջ հետ ես կռվում էիր, չէ։ Չէ։ Չէ, կռվում էիր, պատասխանելուց զգացի։ Դուք հետ չեմ կարում կռվեմ, իմ հետ եմ կռվում, դու ինչ ես լսում, չգիտես։ Հարդ, արի մի երկու բառ խոսանք ձեր տան մոտը։ Ինչ ա եղել։ Արի կխոսենք։ Լավ։ Աստված, խնդրում եմ օգնել ինձ, օգնել ինձ, որ այս անգամ էլ Արամին չթողնեմ ինձ սպասելով, որ այս անգամ գոնե կարողանամ հասնել նրան, խնդրում եմ։ Ինչ կարամ, ինչ ա եղել։ Արփի հետ պայմանավորվել եմ։
Արդյունքն քո կարծիքը ես թեմայի շուրջ։ Ես ոչ մի բան չեմ ուզում լսեմ ու չեմ ասելու ոչ մի բառ Արամ քեզ։ Հապից պետք է օգնես։ Ինչով։ Արդյունք դիտես ախրի մեմորով ես։ Ոյս պային դու միակ մարդնես որ կարա ինձ օգնի։ Ինչ պետք անեմ Արամ դու տեղից սկսի էլի։ Այս անգամ ամեն ինչ ուրիշ է։ Այս անգամ աշխարհն էլ փուլ գա ես Արփիի հետ գնալու եմ։ Ինչ ես պատրաստվում անեմ։ Գնամ պապայիտ ասեմ, որ հոպար գիտես, սենս-սենս բան արե, անեցանեմ որ հանգստանա, հա, այդ խեղճ մարդը։ Չէ, ես կասեմ։ Հաստատ կասես։ Հա, հա, ես կասեմ։ Դից ավելի ճիշտ է։ Բայց դու պետք է իմ հետ լինես։ Իմ ավտոյով մեզ կտանես աեռոպորտ, հետո մեքենան կբերես քթողս օֆիս Դավիթի մոտ։ Այդ երբ։ Վաղը։ Գժվել ես դու ախպեր։ Չկա էլ օր։ Ես քեզ կօգնեմ սերս։ Պատրաստ ես արդեն։ Դեռ գնանք։ Առնա ես քանի օրա պապային չեմ տեսել։ Կգնանք կարող ես կքանդեն հետո կգնաս։ Հիմա։ Հիմա։ Դու գիտես որ հիմա ես քո կարիքը շատ ունեմ։ Արնո ավելի լավ չի, ես գնամ, հետո դու կգաս։ Չէ։ Արի դուրս են գալիս։ Հեն պապ, ո՞նց է։ Շատ լավ է։ Դե մենք գնացինք, թե չէ ուշանա Արմեն։ Արմեն, բայց վստահ ես։ Հա, վստահ եմ։ Լավ։ Ես հետո տեղ ունեմ գնալու, բայց քեզ կստանեմ, նոր կգնամ։ Բայց հետո կգաս, չէ՞, դեմից ես։ Եթե ես էլ չգամ, բայց այն կգա։ Ուղղակի շատ կարևոր անձնական գործ ունեմ։ Ինչ է եղել։ Բան է եղել։ Չէ, երեկոյն խոսենք։ Ուրեմն բան է եղել։ Պապի մի հարցեր մի տվեք։ Երեկոյն խոսենք։ Շատ կարևոր բան է։ Ուղղակի ուզում եմ որ ամեն ինչ նորմալ անցնի, նոր խոսենք։ Գնացինք։ Ուր են գնում։ Սկզբից գնում ենք իմ հիվանդանոց։ Հետո էլ գնում ենք առողջարան մեր սիրելի հայրիկին տեսնելու, չէ՞ սերս։ Ես գիտեմ, որ դու շատ ես ուզում, ես պատասխանատու պային կարերը քանդելուց կողքից լինես։ Սենց չի լինի։ Հիմա Աննան կսպասի, ես ինչ եմ անելու։ Արամը կմտածի, որ էլի հերթական անգամ չգնացի։ Էլի խապեցի, էլի հույս տվեցի։ Դե քեզ լավ զգա։ Արամ, մի տեսակ վախենում եմ։ Շատ իզուր, ամեն ինչ լավ է լինելու։ Ես գնամ քանի չի եկել։
Ոնց ես? Լավ եմ։ Բայց ոնց որ լավ չես, հա? Ես ու քեզ էի ուզում զանգի։ Արմեն տեղի է տարել։ Հա, գնացինք։ Դու մենակ պետք է գնաս։ Դավ երկար բարակ չեմ կարա, բացատրեմ, կարծոսս գնում եմ Սոչի։ Ինչ? Մենք այսօր ու վաղը 1000 հանդիպում ունենք, ո՞նց ես գնում։ Դու կգնաս։ Ես այդ գործից անտեղյակ եմ, արամ, ես չեմ կարա։ Դավ կապի մեջ կլինենք անընդհատ։ Արամ ինձ։ Գնես, բայց ես չեմ կարա։ Դավ արփի հետ եմ գնում։ Հասկանում ես։ Էդ երկար ես նայել ուրիշ կողմ։ Թե այդքան տհաճակ ես իմ հետ գալը, կարող են ներվերիդ վրա ազդում եմ արփի։ Ես տես բան չասացի արնա։ Կարող ա ուրիշ տեղ ես ուզում գնաս։ Ես ոչ մի բան չեմ ուզում։ Լավ, գոնե նստի, հասկանաք ես ո՞նց եմ առանց քեզ ես գործել անելու։ Հանգիստ եմ, դավ, չգիտեմ։ Ալո։ Արամ, արփին չկա։ Այսինքն աննա, ի՞նչ ես խոսում։ Հա, զանգում եմ, հեռախոսն էլ մոտը չի։ Լավ, բայց ի՞նչ ենք անելու։ Արամ, մենք ժամը 1-ին պայմանավորվել ենք մեր տանը։ Արդեն 40 րոպե է անցել ու ինքը չկա։ Աննա, ես գնում եմ իրանց տուն։ Չէ, արամ, տենց բան չանես։ Ամեն ինչ կփչացնես։ Եթե 20 րոպեից արդեն չեկավ, ես գնում եմ։ Հրամ առաջինը քշի առողջարան։ Թող կինս իրան վայր չզգա, թող գնա ընտանիքի մոտ։ Դե գոնե հիմա մի այժմ պիտի արժանացրեմ, թե մենակ իմ հետ ես սենց սարը։ Ես մենակ, Արմեն ասեց միասին եք գալու։ Հա, հետո որոշումը փոխեց։ Ամեն ինչ նորմալ է։ Հա։ Չեմ հավատում։ Մամ։ Լավ, դու մնա հորդ մոտ նորակնել, ես մի 10 րոպեով դուրս գամ։ Կներես ինձ, պապ, կներես։
Այլևս, այլևս ձեզ։ Լավ ես։ Լավ, շնորհակալ եմ։ Ես Արնայի մոտ եմ եկել։ Բայց ինքն էստեղ չի։ Բայց պետքա որ չի եկել։ Վրամնը, հեռախոսը մեքենայի մեջ է, Արոնն էլ բժշկի մոտը։ Պարզա։ Տեսա, որ դուք եք պատասխանեցի, ինքը հետո գալու է առողջարան։ Լսում եմ։ Բարև ձեզ, ինձ ասել էիք, որ… Հա, հա, ինչ որ նոր բան կա։ Սոֆին էր եկել։ Ինչ էր ուզում։ Արնոյին էր հարցնում, բայց ինքը այստեղ չէր։ Սպասում ա։ Չէ, գնաց։ Լավ, ապրես, եթե ինչ որ նոր բան լինի, կզանգես։ Հաց էլի չեմ հասնելու։ Հանգստացում եմ դար։ Հել չեմ դիմանում անը։ Դե արի ներս գնանք, կարմստանս։ Հատ կբացատրես ինչ հայրը, թե սես նստաց ենք մնալ։ Հոսա։ Արամ ես եմ, ստեղ եմ, սպասում եմ։ Շուտով կգա։ Լավ։ Հանարբ, ինչ ասում, գալիսա։ Քրոջը չես տեսել։ Մի քիչ առաջ տեսա, մինչև եկա տաքսին էստես գնաց։ Ոնց։ Հապեց էդ եփ երեկ է մամա որտեն շուտ գնաց։ Չպետք է գնար, պետք է Արնոյին սպասեր։ Նոր էր եկել։ Հա ինչի գնաց։ Տաքսիկը ինձ արդեն հունից անում է։ Մամ, ինչ ինչ որ բան ա եղել։ Լավ, ամեն հարցով կզանգես, միշտ կապի մեջ եմ լինելու։ Պայմանավորվեցինք։ Ալո։ Ալո, Արամ, Արամ, արի իմ հետևից։ Ինչ ա եղել, Արմա,
Արամ ասում եմ արի իմ հետևից։ Ես կասեմ Վահեն կգա քո հետևից։ Արամ լսի, ինձ Վահեն պետք չի, դու արի։ Պետք չի որ Վահեն գա տենաս թե ոնց է մենակ վեր ընկած։ Արամ դու չես ուշանա քո թռիչքից։ Ինձ պետք չի որ վարորդ գա, ես ուզում եմ որ իմ աղբերը գա, ես զանգել եմ իմ աղբորը, ինձ պետք չի վարորդի։ Գալիս է։ Տարբերից։ Մակը բացատրես ինչ ա եղել։ Չեմ կարող բացատրել, բայց ես հենց հիմա Արնոյին եմ զանգում։ Մամ, մի օրը մտ սպասի գոնե։ Ինչը սպասեմ, ինչը սպասեմ, սպասելու բան չկարքին հաստատ մի բան մտածելա։ Վստահ եմ։ Ես 20 րոպե կուշանամ։ Արամ, խնդրում եմ, հիմա արի։ Հասկացի, Արփի, ես հիմա Արմոյին պետք եմ, կգնամ ու շտապ կգամ։ Արամ, հասկանում եմ, բայց հենց տեսնեմ, որ ես չկամ, առաջինը Աննային մոտ են գալու կամ իրան են զանգելու։ Խնդրում եմ, Արփի, հավատա ինձ, կգնամ ու շատ արագ կգամ։ Արամ, ես… Ախր, հասկացի ինձ, ես Արմոյին պետք եմ ու չեմ կարա չգնամ։ Ես կգնամ ու կգամ, քեզ կտանեմ մի շատ ապահով տեղ։ Ես էլ եմ հասկանում, որ հիմա քեզ առաջինը Աննայի մոտ եմ փնտրելու, դրա համար կտանեմ ուրիշտեղ, իսկ երեկոյան կթռնենք։ Արամ, խնդրում եմ, արագացրու, ամեն ժամը կարող ենք անգամ զանգել, խնդրում եմ, արագացրու։ Ուշանում արդ, հա ասեց աղբորնա պետք, բայց արդեն կնկատեմ բացակայությունս, Արփի, ես նրան դրանից շատ վախենում, հենց նկատեն առաջինը ստեղ են գալու։ Լավ, ինչ ասեց, երբ ա գալու։ Չգիտեմ, ասեց շուտ կգա։ Դու հիմա հանգստացի։ Այլ չեմ դիմանում։ Այ, Արփի, հանգստացի, խնդրում եմ։ Ես սրտս կգնամ։ Արփի, հանգստացի ասում եմ։ Ամեն ինչ լավ է լինելու։ Մա մի զանգի Արնոյին։ Մարկ, Արփին պետք Արնոյին սպասեր։ Դե մի բան եղելա, չէ՞ որ գնացել է։ Հա, ինչ։ Չգիտեմ։ Իսկ ես գիտեմ։ Մամ, մի զանգի Արնոյին։ Մարկ, հանգիստ թող ինձ։ Ինձ ջան, ես ի՞նչ ես անում։ Ուներեք, գիտեմ, որ իմ սխալն է։ Ոգի շտապում էի։ Ես վերցրեք, ցանկացած հարցով կզանգեք։ Հնարբ, ոնց ես։ Հաց կերել ես։ Չէ, երեխանից չեմ կերել։ Արփի, դու գժվել ես։ Ուրեմն հենց հիմա մի բան պետք ա ուտես։ Չէ, ան չեմ ուզում։ Արփի, դու պետք ա Արամին սպասես, ինչ որ տեղ եք գնալու։ Մինչև իրիկում կարող ա սոված մնաս, կթուլանաս։ Չեմ ուզում, ան չեմ։ Ինձ ուղակի սուրջ դուրել է գրկոս պայթում։ Հորետի չեցրել եմ պրոցեդուրայի, մի երկու ժամ կտևի, ես գնամ, մի քանի գործ ունեմ։ Ես էլ եմ գալի հետդ։ Գեղեցկության սրա։ Մամ, ես գիտեմ, որ գնում ես Արփին փնտրես։ Արի, արի հետ, արի։ Վերջ։ Ինչ է վերջ։
Ես ու Արամը չենք կարա իրարդ լինենք։ Արփ, ինչ ես խոսում։ Այ կտեսնես, մեզ էլի մի բան կխանգարի։ Արփի, դու ստեղ ես, Արամն էլ հեսա գալիս է։ 10 րոպեից կզանգեմ։ Հիմա զանգի։ Չէ։ Չէ, չեմ ուզում արագ քշի։ 10 րոպե է կսպասեմ։ Հորմոնը։ Ալո։